Սրտանտ ուզում եմ շնորհել մեր հայ ժողովրդի նոր տարին, մասնավորապես սպորտի աշխարհում լուման ներդրած այն մարդկանց, ովքեր որ մեր ազգը պատշաճ կերպով ներկայացրել են միջազգային ասպարեզներում, մարզիկներին, մարզիչներին, օլիմպիական խաղերի մրցանակակիրներին, աղթողներին, աշխարհ եվրոպայի աղթողներին, ցանկանում եմ նրանց 2013 թվականի մեդալները 2014 թվականին կրկնապատկեն, քարապատկեն և մեզ ուրախացնեն, մեր ժողովրդին ուրախացնեն։ Շնորհավորաման օր և սուրբ ծնունդ։